Wir können den Lackenal und zeigen, da wir können hier, weil was die ganzen Böcke hier haben, aber nein, was mir was die ganze Jugend kommt, nicht Badger. Was da hat vor herabgezogen, Chili. Schaut, was da. Wir haben was da. Որը ես կարծում եմ, որ բոլորս էլ բոլորն էլ խելամիտ մարդիկ են եւ հասկանում եմ, որ ամեն տեսակ խժդժումներ եւ հեղափոխություններ այն ոգով, որ ես ինչ որտեղ զգում եմ, հա, ոչ մի լավ բան չի բերի։ Կարծես թե դու զգում ես, Ծառուկյանի շարժումը ինչի է բերելու անգամբան, առավել եւս որ դու քիրախմեցնել։ Ո՞վ է թիրախ։ Դուք թիրախը չեք, Կարոյանի, ասում են թիրախն եք, չգիտեմ հովիկականը։ Հա, դա չգիտեմ, ֆանտազիան, այս թիրախ երբեք չեմ լինում, ես թիրախավորում եմ։